Պարոն Սարգսյան, հիմա ընտրություններից հետո լինի իրավիճակ, դուք պատրաստ կլինեք ՔՊ-ի հետ կոալիցիայի գնալ, թե ոչ։ Գիտեք ինչ, նախ ընտրություններից հետո պիտի պարզ դառնա, թե ընտրություններում ինչպիսի դասավորություն է։ Եթե լինի այնպիսի դասավորություն, ինչպես դուք եք ասում, ռուսամետ ուժերի իշխանության գալը թույլ չտալ, կանխել, հա, դուք պատրաստ կնեք ՔՊ-ի հետ կոալիցիայի։ Այնպես ինչպես Երևանում մենք թույլ չտվեցինք, որ Երևանը վերցնեն ռուսամետ ուժերը, այնպես էլ հիմա, եթե ազգային ժողովում ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ մեր կոալիցիա կազմելով կանխվում է ռուսամետ ուժերի իշխանության գալը, առանց մտածելու միանշանակ կոալիցիա կկազմենք, որովհետև Ռուսաստանի հետ լինելը նշանակում է պատերազմի վերսկսում, որտեղ այդ ուժերը ինչ են ասում են մենք թրիփին դեմ ենք, մենք այս ստորագրած փաստաթղթին դեմ ենք, իսկ եթե դու գնում ես այդ ստորագրված փաստաթղթից հրաժարվում ես, դա ռեալ հնարավորություն է պատերազմ սկսելու։ Երկրորդ մենք մտածում ենք մեր երկրի ապագայի, մեր զավակների, ինչ չէ, նաև մեր թորների մասով։ Ու այս առիթից օգտվելով, նաև ձեր հարցից ելնելով, ուզում եմ դիմել Հայաստանի Հանրապետության այն երիտասարդությանը, ովքեր չգիտես ինչի պատրաստվում են կամ կարող են գնալ ու իրենց քվեն տալ ռուսական ազդեցության կուսակցություններին։ Այդ երիտասարդները ճիշտ կանեն հիմիկվանից, ասենք, իրենց գաջետների մեջ ներբեռնեն Yandex-ը, ներբեռնեն Rutube-ը, ներբեռնեն Odnoklassniki-ը, որտեղ Ռուսաստանի հետ լինելու դեպքում իրենց հեռախոսներում անջատվելու է Facebook-ը, անջատվելու է մնացած բոլոր YouTube-ը, անջատվելու է մնացած բոլոր հավելվածները, այսինքն այն ինչ որ Ռուսաստանում նույնիսկ այսօր Telegram-ի անալիքներն են անջատված։